Բարև ձեզ հարգելի ակնթիրներ, հայրենիք լրատվական կենտրոնեն գաղորդենք լուրերը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիև շատ հստակորեն բացահայտեց, որ Հայաստանի սահմանադրության փոփոխության հարցով Ադրբեջանի եւ Հայաստանի ղեկավարությունների միջև կա փոխադարձ հասկացողություն։ Քրեական իշխանությունները համառորեն կբնտեն, որ սահմանադրության հարցով չեն ընդունիր ադրբեջանցիներու մտահոգությունները եւ անոնց հետ չեն բանակցիր։ Գխորին, որ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարությունների միջև գոյություն ունի փոխադարձ խոր հասկացողություն, թե ինչ պետք է կատարվի եւ ինչ հաջորդականությամբ Հայդար Ալիև, որ նաեւ հավաստիացուց թե խաղաղության համաձայնագիրը պիտի չգնկվի, այնքան ադեմ, որ Հայաստանի սահմանադրությունը փոխված չէ։ Ադրբեջանի նախագահային համաձայն սահմանադրության մեջ անկախության հռչակագրին հղումը Ադրբեջանի նկատմամբ հողային պահանջ կբարունակի։ Մյունիխի մեջ կայացած համաժողովին ընթացքին կազմակերպված գլոր սեղանին ընթացքին Ալիև նաև ծաղրեց Փաշինյանի առաջարկած խաղաղության խաչմերուկ կոչված ծրագիրը։ Երբ նախագահ Թրամփ վերընտրվեցավ, անընդհատ տվավ Թրիպի ուղին, երբ նախագահ Բայդեն իշխանության վերադառնա, ան կյանքի կգոչե ծեր խաղաղության խաչմերուկը հայտարարեցան։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիև մերժեց Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության ներում շնորհելու կարելիությունը։ Հաստատելով, որ Միացյալ Նահանգներու փոխնախագահ Ջեյդի Վենս իր հետ արձարծած է պատերազմական հայ գերիներու հարցը, Ալիև նշեց, որ ինք ներկայացուցած է Բաքուի դիրքորոշումը եւ այդպիսով քննարկումը իր ավարտին հասած է։ Արցախի նախկին պետական նախարար Ռուբեն Վարդանյան Բաքուի զինվորական ատյանին կողմէ 20 տարվան բանդարգության դատավարտվեցավ։ Շուրջ տարի մտեված դատավարության ընթացքին Վարդանյանի վերագրվեցան խաղաղության եւ մարդկության դեմ հանցագործություններ, պատերազմական ոճիրներ, ահաբեկչություն եւ ահաբեկչության ֆինանսավորում։ Հակառակ անոր, որ Վարդանյան չմասնակցած պատերազմական գործողություններուն, ոչ ալ Արցախ գտնված է պատերազմի ժամանակ։ Ըստ ադրբեջանական լրատու աղբյուրներու Վարդանյան առաջին 10 տարին սովորական բանդիմի մեջ պիտի մնա, իսկ երկրորդ 10 տարին պիտի անցնե խիստ հսկողություն ունեցող հատուկ կետրոնի մեջ։ Վճիրին հրաբարակում են ետք, Վարդանյանի պաշտպան փաստաբաններուն խումբը կայացած վճիրը համարեց իրավաբանականորեն անհիմն։ Պաշտպան փաստաբան Ջարեդ Գենսեր Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփի գոչրով գադարելու պատերազմական հայ գերիներու ազատարձակման վերաբերյալ իր խոստումը, որ հրաբարակավ հայտնած էր Փաշինյանի։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի տիկնաբահները Վաշինգտոնի մեջ ձեզի ենթարկեցին ադրբեջանցի ցուցարարներ, որոնք կպահանջեին քաղաքական բանդարգալներու ազատ արձակումը։ Մարդու իրավունքներու պաշտպան ադրբեջանական եւ միջազգային կազմակերպություններու համաձայն Ադրբեջանի մեջ ներկայիս 400 բանդարգյալ կա։ Անոնց շարքին է Ալիևի սուր քննադատ Ռահիմ Յակուբլու, որուն զավակը կգտնվեր ցուցարարներու շարքին։ Ամերիկայի հայտարարի հանձնախումբը գոչ ուղեց կոնգրեսականներու, որպեսզի դատապարտեն այս արձակումը եւ պահանջեց անհաբաղ հետաքննություն դեպքին շուրջ։ Իսկ հայտարարի Վաշինգտոնի գրասենյակի քաղաքականության հարցերով տնօրեն Ալեքս Գալիցկի հայտարարեց, որ Բաքուի վարչակազմը իր բռնաբերությունը Վաշինգտոն բերած անհարց տվավ, որ ասոնք խաղաղության գործընկերներ են եւ պահանջեց, որ Ալիև պատասխանատվության ենթարկվի միջազգային այս ամոթալի բռնաճնշման համար։ Դեղին է նշել, որ Ալիև եւ Փաշինյան իրենց մասնակցությունը բերին նախագահ Դոնալդ Թրամփի նախաձեռնած խաղաղության խորհրդի անդրանիկ ժողովին։
նորին Սուրբ Օծություն դեր Կարեկին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոս մեղադրյալ է, որովհետև ընդհանուր տադախազությունը քրեական հետապնդման գործ հարուցեց վեհապարին դեմ։ Այս գործին պատճառով արգելվեցավ ամենայն հայոց կաթողիկոսին Հայաստանեն ելքը։ Տադական հետապնդումը կվերապերի Մասյաձոտնի նախկին առաջնորդին վերապերող տադական որոշման գործադրությունը խոչընդոտելու մեղադրանքիմը։ Այս ձերի մեջ վարչապետ Նիկոլ Փաշինյան բավական դարօրինակ թեզը առաջ քշեց, թե ունի դեղեցություններ, թե ոմանք կուզեն ամենայն հայոց կաթողիկոսությունը Սուրբ Էջմիածին դեղափոխել։ Ան նաև հայտնեց, որ նախապես հրապարակված նամակին տակ ստորագրող սպիրկահայ գործարարներն ալ կփորձեն այս դեղափոխությունը կազմակերպել։ Ծանոթ է, որ սպիրկահայ խումբ գործարարներ եւ անձնավորություններ հրապարակված նամակի մեջ հայտնած էին, թե հայ եկեղեցու եւ անոր առաջնորդին դեմ հարգադրական հերացման սպառնալիքները ուղղակի կսպառնան աշխարհի բոլոր հայերուն։ Ավստրիոս Սենթ Պոլտոն քաղաքի մեջ իր աշխատանքներուն սկսած Սուրբ Էջմիածնի եպիսկոպոսատ հավաքը մասնակցությամբ 25 arczepiskopոսներու եւ եպիսկոպոսներու, որոնց շարքին եղան Երուսաղեմի եւ Կոստանդնուպոլսի հայոց բادرիարքություններու ներկայացուցիչները։ Հավաքին իրենց հայրական խոսքերը ուղեցին Կարեկին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոս, Արամ առաջին վեհապար հայրաբեդ, Երուսաղեմի հայոց բادرիարք Նուրհան arczepiskopos Մանուկյան եւ Կոստանդնուպոլսի հայոց բادرիարք Սահակ arczepiskopos Մաշալյան։ Դեղին է նշել, որ այս հավաքին իր մասնակցությունը բերավ նաև Միացյալ Նահանգներու Էջմիածնական արևմտյան թեմի առաջնորդ Հովնան arczepiskopos Դերդերյան, որ Փաշինյանի միացած 10 arczepiskoposներեն եւ եպիսկոպոսներեն մին է։ Հավաքին ավարտին հրապարակված հայտարարության մեջ ժողովականները գոչ ուղեցին Երևանի իշխանություններուն դադրեցնելու եկեղեցու հանդեպ հալածանքները, վերջ տալու գերց մեղադրանքներով եւ զրպարտություններով եկեղեցականներու եւ ամենայն հայոց կաթողիկոսին վրա ճնշումներուն, ազատ արձակելու արգելափակված 4 սրբազան հայրերը եւ մյուս հայորդիները։ Հայտարարության մեջ նաև խոր մտահոգություն հայտնվեցավ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության անօրինական վճիրներուն վերաբերյալ։ Երևանի մեջ կայացավ ադրբեջանցի եւ հայ փորձագետներու հանդիպումը, որուն ընթացքին քննարկվեցան պատերազմական հայ գերիներու վերադարձի, մարտահրավերական խնդիրներու, ինչպես նաև արևդրական հարաբերություններու հերանեկարներու կապված հարցեր։ Ադրբեջանական 20 հոգինոց պատվիրակությունը Հայաստանի Դավուշի մարզ մուտք գործեց հայկական ոսկեբար եւ ադրբեջանական Աշաղասկի բարակ գյուղերու հարագից տարածքով։ Խաղաղության գամուրջ կոչված այս նախաձեռնությունը կֆինանսավորվի Երևանի եւ Բաքուի կողմէ։ Հայաստանի Շիրակի մարզի Ամասիա գյուղեն խումբ բնակիչներ ոստիկանութենեն բացատրություններ պահանջեցին, թե ինչ հանգամանքներու բերումով ադրբեջանցիներ շրջակայած են իրենց գյուղին մեջ, ուր մատնացույց ըրած են շենքեր, նկարահանած են տարբեր վայրեր եւ ապա դեսանյութը տարածած համացանցի միջոցով։ Դեսանյութի մեջ նաեւ հստակորեն գերեւի թե ոստիկաններ կզրուցեն ադրբեջանցիներուն հետ։ Արավոտ AM լրատու աղբյուրը այս հարցին վերաբերյալ բացատրություն պահանջած է ներքին գործոս նախարարության ոստիկան ուժերեն, որոնք պատասխանած են, թե կկատարվին անհրաժեշտ հետաքննությունները, որոնց լույսին տակ Ամասիո բնակիչներուն բացատրություններ պիտի դրվին։ Դեղին է նշել, որ ադրբեջանցիները նաև դեսանյութ հրապարակած են Գյումրիի մեջ իրենց շրջակայության մասին։ Ռուսիա ապահովության խորհրդի քարտուղար Սերգեյ Շոյգու զսկուշացուց, որ
Հայաստանի երկաթուղիներու համագարկը գրնա մեկ գիշերվան մեջ բլուզվիլ, եթե իրականանա անոր կառավարումը Ռուսիայեն այլ պետության մահացնելու Երևանի իշխանություններուն ցանկությունը։ Հայաստանի երկաթուղիներուն կառավարումը 2008-ին հանձնված է Ռուսիո 30 տարվան համար, որ նաև ունի 10 տարիով եւս երկարացկվելու գարելիություն։ Վերջերս հատկապես Թրամփի ուղիի հարցով քննարկումներեն եւ որոշումներեն յետք Փաշինյան սկսած է խոսիլ Հայաստանի երկաթուղիներու կառավարումը Ռուսիայեն այլ պետության մահացնելու ծրագրի մասին։ Միացյալ Նահանգներու անկախության հռչակագրին 250-ամյակին առիթով Armenian Weekly եւ Հայրենիք վարպետատերտը կառնան պիտի հրադարագե հadoop թիվը, ուր լուսարձակի դակ պիտի առնվին Ամերիկահայ քաղաքներու պատմությունները հadoop նյութերու, դեղակներու եւ լուսանկարներու ընդմեջեն։ Այս թիվին խմբագրման աշխատանքին հյուրապար իր մասնակցությունը պիտի բերե Armenian Weekly նախկին խմբագիր դոկտոր Խաչիկ Մուրադյան։ Հովանավորություն կամ ծանուցում դեղացրելու վերջնական ժամկետն է փետրվար 25-ը։ Հավելյալ մանրամասնություններով համար կարելի է գրել ads@hayrenik.com հասցեին։ Իսկ այժմ հարգելի ակնթիռներ հարցազրույցը պիտի ունենանք իրավապան Զարուհի Տանյելյանի հետ։ Բարև ձեզ։ Բարի երեկո։ Քաղաքացիական պայմանագրի եւ անձամբ Նիկոլ Փաշինյանի կողմէ հայ եկեղեցու դեմ շղթայազերծված արշավը մասնակիցներու կողմէ կգնահատվի իբրև հագասահմանադրական գործողություններու շարքը։ Գրնակ մեր ակնթիռներուն բացատրել թե ինչ հիմամբ նման բան կհամարվի եւ եթե այս գործողությունները հագասահմանադրական են, ինչպես կարելի է իրավական միջոցներով դադրեցնել զանոնք։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը սահմանազատում է եկեղեցին եւ պետությունը միմյանցից եւ երբևիցե հայոց պատմության նորագույն պատմության մեջ որևէ այլ տարբերակում չի եղել, բոլոր պետական մարմինները եւ եկեղեցական մարմինները բոլորը տեղյակ են, որ այդ երկու ինստիտուտները տարբերակվում են միմյանցից։ Վերջերս արդեն մենք կարող ենք նկատել այդ սահմանադրական նորմի ակնհայտ խախտում եւ ես կարծում եմ, որ դա հնարավոր է հաղթահարել նաեւ սահմանադրական դատարանի ներգրավմամբ այս արշավի իրավական հետևանքները եւ իրավական կարգավորումները համադրելով միմյանց հետ։ Քաղաքացիական դատարանը իրավասություն ունի վճիրներ կայացնելու ամենայն հայոց կաթողիկոսին կողմէ կատարված նորինումները փոխելու կամ զանոնք չեղյալ համարելու մասին։ Արդյոք նման վճիրներ լիազորություններու վերազանցում չէ։ Ես նաև նշեմ, որ 10 տարուց մի փոքր պակաս աշխատել եմ Հայաստանի Հանրապետության դատավոր, նշանակված եմ եղել օրենքով սահմանված կարգով եւ հենց քաղաքացիական ոլորտում իմ մոտ անձամբ իմ մասնագիտական կարծիքով որոշակի տարակուսանք է առաջացնում այս որոշումները վերջին շրջանում, որովհետև ինչպես նշեցի, սահմանադրությամբ նախատեսված է տարանջատում եկեղեցին պետական բոլոր մարմիններից։ Եվ այս տեսանկյունից իմ անձամբ իմ կարծիքով դա նման հայց չէր կարող հարուցվել քաղաքացիական դատարանում եւ նման տեսակի հայցապահանջը չէր կարող քննության առարկա դառնալ եւ վարույթ ընդունվել։ Ընդ որում այս առումով կա նաև եվրոպական պրակտիկա, միջազգային դատարանների պրակտիկա, եվրոպական դատարանը ունի առնվազն 2 որոշում 93 թվականի կոկկինակից ընդդեմ Հունաստանի եւ Բեսարաբիայի եկեղեցին ընդդեմ Մոլդովայի 98 թվականի դատական ակտով եվրոպական դատարանը եւս տարանջատել է այդ 2 հասկացությունները եկեղեցին եւ կրոնական
կարգավորումները պետական եւ օրենքով նախատեսված կարգավորումներից առհասարակ նման պահանջը կարծիքով աշխատանքային օրենսդրությամբ չի կարգավորվում եւ չէր կարող կարգավորվել այդպես օրինակ եթե երկու անձիկ միմյանց հետ համատեղ ապրում են դա բոլորովին չի նշանակում ամուսնություն քանի դեռ իրենց ամուսնությունը գրանցված չէ ԿԿԱԳ մարմիններում օրենքով սահմանված կարգով նույնիսկ եթե իրենք եկեղեցական օրենքով հարսանիք են ունեցել եւ միջոցառում են ունեցել միացել են հենց եկեղեցական կանոնով այդ նույն բազմաթիվ այլ օրինակներ կարող եմ իհարկե բերել բայց սա նշանակում է որ Հայաստանի Հանրապետությունում ձևավորված պրակտիկան եւս վերահաստատում է որ եկեղեցին չի կարող նույնանալ պետության հետ եւ հակառակը եւ այս առումով նույնիսկ եթե նման պահանջ ինչ որ մի այլ իրականության մեջ հնարավոր էր հարուցել դատարանում, սա իմ կարծիքն եմ, ես զուտ ընդգծում եմ, որ այդպես է, ապա հայցի ապահովման միջոց կիրառելը տվյալ դեպքում կնշանակեր փաստացի հայցի բավարարում, այսինքն հենց հայցի պահանջի բավարարում, եթե հայցի ապահովման միջոցը համընկել է հայցապահանջի հետ, այն չէր կարող կիրառվել դատարանի կողմից իմ խորին համոզմամբ, բայց արյոմիտես տարբեր կարծիքներ կան մասնագիտական համայնքում, համենայն դեպս ես իմ հնչեցրած կարծիքին եմ մնում։ Փաշինյանի վարչախումբը իր հագայեգեցական արշավը եւ անօրինական քայլերը հիմնավորելու համար գահայդարարե թե ամենայն հայոց կաթողիկոսը օրինական չէ։ Գա իրավական որևէ հիմք նման հիմնավորում կատարելու համար։ Իսկ եթե չկա, պետական որևէ պատասխանատու կամ քաղաքական ուժ իրավունք ունի ցերնարգելու քայլերու, որոնք սահմանադրության համաձայն չեն ինար իրենց իրավասություններուն դիրի մեջ։ Մենք գալիս ենք հանգում ենք նույն սահմանադրական կարգավորմանը, որի համաձայն եկեղեցին եւ օրենքը չեն կարող նույնանալ եւ եկեղեցին երբեք չէր կարող եւ չի էլ ենթարկվում քաղաքական իշխանությանը թե գործադիր մարմնին, թե ազգային ժողովին եւ թե դատական իշխանությանը եկեղեցին չի կարող կարգավորում ստանալ եւ առհասարակ ենթարկվել, ղեկավարվել պետական քաղաքական իշխանության կողմից։ Ես այդ կարծիքին եմ։ Այս առումով ես պետք է ընդգծեմ նաև, որ օրինակ Բարձրագույն դատական խորհուրդը 3, եթե չեմ սխալվում, հայտարարություն է տարածել առ այն, որ կոչ է արել փաստաբաններին քննադատությամբ հանդես չգալ այս կամ այն դատավորի կամ այս կամ այն դատական ակտի առումով։ Ես պետք է ընդգծեմ, որ 2000 մոտավորապես 15 թվականից անձամբ ես եւ իմ բազմաթիվ գործընկերներ մի քանի անգամ կոչ են արել Բարձրագույն դատական խորհրդին, որպեսզի Բարձրագույն դատական խորհուրդը միջոցներ ձեռնարկի հեղինակազրկելու դեմ դատական իշխանությանը, բայց ապարդյուն։ Բայց այս դեպքում Բարձրագույն դատական խորհուրդը արյումիտես շատ հրատապ միջոցներ ձեռնարկեց։ Չեմ բացառում, որ դա պայմանավորված է հենց անդամներից մեկի նման որոշում կայացրած անձի Բարձրագույն դատական խորհրդում ընդգրկված լինելու առումով։ Շնորհակալություն։ Հարգելի մեր զրուցակիցներ իրավապան Զարուհի Դանիելյանը եւ այսպիսով մեր այսօրվան լրատվությունն ալ կհասնի իր ավարտին։ Գալ շաբաթ նոր լրատվությամբ կհանդիպինք։ Ցտեսություն։